everyone, BIRTHDAY. Today I will be talking only in Armenian, so if you have any questions, just comment below. Ահա եւ իմ ամենասիրած խոնավեցնող կրեմը, որը որ ես սկսում եմ ամբողջ երեսից, մինչեւ որ մեյքափը կսկսեմ։ Բայց նաեւ կաթացնում եմ B6 վիտամինային կաթիլներ ամբողջ երեսից, նույնպես Skin Suricals-ից։ Եվ ցանում եմ վարդի ջուր, որպեսզի ավելի խոնավ լինի եւ մեյքափս ավելի լավ նստի։ Լամեր կրեմը կսում եմ աչքերիս տակ եւ անցնում ենք արդեն տոնային կրեմին։ Վերջերս շատ եմ սիրում Dior-ի այս գեղեցիկ տոնային կրեմը եւ հենց իրենք են խորհուրդ տվել, որպեսզի ձեռքերով այսպես քսեն, քանի որ ամենալավը նրանց ասելով նստում է այսպես եւ ես ինքս էլ համոզվել եմ դրանում։ Huda Beauty concealer-ները արդեն շատ պոպուլյար են եւ իրենք շատ լավ ծածկույթ ունեն։ Կսում եմ աչքերիս տակ եւ տարածում եմ նաեւ քթի կողքերը, որպեսզի քիթս ավելի փոքր երևա եւ նեղ։ Այնուհետև Tarte Shape Tape-ը վերցնում եմ ավելի բաց գույն եւ ընդգծում եմ թեթևակի մասեր։ Huda Beauty Contour-ի այս գեղեցիկ կրեմը, որը որ ես նախատեսված է contour-ի համար, շատ լավն է եւ կարող ես շատ հեշտ տարածել առանց որևէ խնդիրների։ Վերցնում եմ իր հենց նախատեսված brush-ը եւ իհարկե թեթևակի տոնային կրեմով սկսում եմ տարածել։ Ինձ կներեք, եթե որոշ բառեր ասում եմ անգլերեն, ուղղակի ինձ մոտ դա ռեֆլեքս է, ես չեմ կարող դա ասել հայերեն։ Եվ իհարկե beauty blender-ով նստացնում ենք ցանկացած վայրում, որտեղ որ աշխատանք է կարել, այսինքն մենք արդեն blend ենք արել, հա, այդ հատվածը մենք անպայման պետք է beauty blender-ով նստացնենք, անպայման։ Beauty blender-ը պետք է լինի խոնավ։ Մեկ այլ trend-ային շատ լավ product է մեզ համար ստեղծել, այսպես ասենք, Huda Beauty-ն, հենց այս highlighter-ները, որ liquid են։ Սա ընդհանրապես նախատեսված է մարմնի համար, բայց ես դա օգտագործում եմ նաև դեմքի համար, որ շատ գեղեցիկ է։ Վերցնում ենք ահա powder-ը եւ նստացնում ենք թեթևակի, շատ չենք անում։ Եվ իհարկե անում ենք baking եւ խնդրում եմ բոլոր աղջիկներին, ովքեր որ ունեն չոր մաշկ, հեռու մնալ այս պահից, այսինքն ուղակի սա մոռացեք։ Անցանք առաջ։ Աչքերի հատվածում ես միշտ քսում եմ բազա, որը որ N.Y.M.P.H soft ochre-ն է, դա մշտական օգտագործվող բազաներից է։ Վերցնում ենք Huda Beauty Desert Dusk palette-ը եւ ընդգծում եմ իմ կոպերը։ Ես միշտ ինձ վրա սիրում եմ այս խորությունը տալ, քանի որ իմ աչքերը այդքան էլ խորություն չունեն, եւ իհարկե մատիտով փորձում ենք ընդգծել այն հատվածները, որը որ մենք պետքա հետագայում աշխատենք նաեւ թեթևակի ստվերներով։ Եվ իհարկե այս գեղեցիկ ոսկեգույն գույնով փորձում ենք արդեն ավարտել մեյքափը։ Վերցնում ենք Sam Marcel հատուկ նախատեսված այս գեղեցիկ վրձինը, որը որ սուրմայի համար է նախատեսված, ասեմ որ շատ լավն է, գույնը շատ մուգ է եւ չի լղոզվում։ Ինքս իմ աչքերի վրա չեմ սիրում, որպեսզի հստակ գծեր լինեն, քանի որ իմ աչքերս այդքան էլ իդեալական չեմ կարծում եմ սուրմայի համար եւ այդ պատճառով ես միշտ թեթևակի ստվերաներկով անցնում եմ վրայով, որպեսզի փակեմ։ Իսկ հիմա անցնենք աչքերի տակի հատվածին։ Աչքերի տակի հատվածը ես միշտ փորձում եմ ընդգծել, քանի որ այն ավելի մեծացնում է։ Եվ եթե կնկատեք, ես դա անում եմ մանուշակագույն գույնով, որպեսզի ավելի գույն հաղորդեմ եւ աչքերս ավելի արտահայտիչ լինեն։ Վերցնելով բրոնզերը, ես անցնում եմ նույն հատվածներով, ինչը որ արդեն նախորդ արել էին կրեմային տարբերակով, հիմա ընդգծում եմ նաեւ փոշիանման տարբերակով ճակատը, այդ օսկրերը, քիթը։ Իմ ամենասիրած բրոնզերներից մեկն է նաեւ Rimmel-ը, որը որ արժե մի քանի $, բայց ինքը շատ գեղեցիկ գույն ունի։ Եվ անպայման վարդագույն գույնով թշերիս այս դիմացի հատվածում այսպես ընդգծում եմ, քանի որ այն ավելի գեղեցիկ եւ դեռահաս տեսք է տալի ցանկացած տարիքի մարդուն։ Եվ իհարկե անցնում ենք շրթներկին, այս դեպքում ես ընդհանրապես օգտագործում եմ մատիտ եւ սա Dose of Colors-ից է։ Վերջում արդեն փչում եմ MAC Fix Plus-ը, որի մեջ կան ոսկեգույն մանր հատիկներ։ Եվ իհարկե մարմնի սկսում եմ նույն Huda Beauty highlighter-ը, ինչ որ կսել եմ երեսիս։
Եվ ահա վերջնական արդյունքը։ Եթե ունեք բողոքներ եւ առաջարկներ, խնդրում եմ գրեք կոմենտ եւ ես անպայման ձեզ կհեռացայնեմ։ Շնորհակալություն դիտելու համար։